Ժողովուրդ ջան, բոլորդ գիտեք թե ինչ իրավիճակում ենք մենք հիմա գտնվում եւ այս պահին էլ ավելի կարեւոր է որ մենք լինենք միասնական եւ ուժեղ։ Այս պահին ես գտնվում եմ Արշակունի ռազմաուսումնական կենտրոնում, որտեղ կզրուցենք Արտավազդի հետ։ Արտավազդ ջան, բարի երեկո, ողջունում եմ Արման ջան, հարգելի քեքե, համեցեք մստում։ Ասպիսի գեղեցիկ օրերում ենք մեր հերոսների հետ շրջապատված։ Արտավազդ ջան, ասեք, գործունեությունը ինչով ենք, ինչով եք հիմա զբաղվում այս ծանր պայմաններում այսօր։ Ուրեմն, ստեղծված իրավիճակից ելնելով, մենք 24-ժամյա ռեժիմով չենք դադարեցնում մեր մարզումները։ Այս պահին մենք իրականացնում ենք մարզումներ կամավորականների հետ, հասարակության հետ, այսինքն մենք իրականացնում ենք քաղ պաշտպանության դասընթացներ, արդեն 3 ամսվա կտրվածքով իրականացնում ենք մարզումները, քաղ պաշտպանություն, առաջին բժշկական օգնություն եւ այլն։ Դուք արդեն ունեք հրաձգարան, չէ՞։ Իհարկե, դա մասա կազմում էր ուսումնական պրոցեսին։ Քիչ առաջ մենք ավարտեցինք մեր նախանշված ծրագրավորած այսօրվա հետ կապված մարզումները եւ վերադարձանք նորից ուսումնական կենտրոն։ Մարզումները իրականացում են տեսական մասը ուսումնական կենտրոնում, մնացածը իրականացվում է քաղաքացիական հրաձգարանում, ՎԱԷԿ-ի։ Մարզումները իրականացնում ենք նաեւ համատեղ ուժերով, ազատազեն հասարակական կազմակերպության հետ մեկտեղ, և մեկնարկել ենք ԱԹՍ-ի օպերատորների դասընթացներ։ Մենք մի քանի օր առաջ հայտարարություն ենք տարածել, որ նոր դասընթացներ ենք սկսում ԱԹՍ-ի օպերատորների և ռոբոտաշինության հետ կապված, այսինքն էլեկտրոնիկայի հետ կապված։ Արտավազդ ջան, իսկ ինչի կարիք ունեք դուք ընդհանրապես։ Մեր ուսումնական կենտրոնը զարգանում է եւ զարգացման ֆոնին նաեւ պահանջմունքներն են աճում։ Այս պայմանությամբ մենք լաբորատորիայի կառուցման փուլում ենք, այնտեղ մենք հավաքելու ենք նոր ԱԹՍ-ներ եւ այլ ռոբոտաշինության հետ կապված գործունեություն ենք ծավալելու, որը որ ես մերօրյա ժամանակահատվածում եւ 21-րդ դարում, տեխնիկայի դարում, ես համարում եմ, որ պետք է լուրջ զարգ տալ IT ոլորտի զարգացմանը եւ ռոբոտաշինության, արհեստական ինտելեկտին, որը որ այսօր մեր զինված ուժերում եւ համաշխարհային ռազմաարդյունաբերության մեջ մեծ դեր է խաղում։ Մենք սկսելու ենք տեսականից, որից հետո արդեն մենք գնալու ենք ավելի գործնական, ավելի լուրջ քայլերի։ Մենք որոշել ենք, որ պետքա տարածաշրջանում էլեկտրոնիկայի մասով լինենք առաջատարը, այսպես կարող ենք ներկայացնել։ Իսկ ինչ վերաբերվում է այս դրության մեջ, միգուցե պետք է ջոկատներ ստեղծել, համալրել, հնարավոր են նման բաներ ստեղ։ Ավելի շատ ես ուզում եմ, որպեսզի մենք մաս կազմենք հայոց բանակի եւ շեշտը դնենք հասարակության քաղաքացիական անձանց պատրաստելուն, որովհետեւ նույն քաղաքացիական անձը մոբիլիզացիայի ենթակա, որ մոբիլիզացվեց, ինքը անցավ հայոց բանակի շարքերը, ինքը լինի էլ ավելի պատրաստված, էլ ավելի բանիմաց։ Ավելի շատ պետք է հասարակությանը պատրաստել ֆորս մաժորային իրավիճակներին եւ ֆորս մաժորային իրավիճակների մեջ գործելու։ Մնացածը օրենքով սահմանված կարգով կա նախատեսած, ջոկատներն էլ ովքեր որ կամավորագրվում են, մասնակցում են աշխարհազորի օրենքով, դառնում են բանակի մի մաս։ Իսկ դրանից դուրս ես ոչ մի բան չեմ պատկերացնում։ Մենք նույնպես ունենք կամավորական ջոկատ, որը որ
ցանկացած ռոպե, ցանկացած վարկյան պատրաստ է կանգնի հայրենիքի պաշտպանության գործին, այնպես ասեմ, լծվի հայրենիքի պաշտպանության գործին։ Արտաշ ջան, իսկ ո՞նց կարելի է մասնակցել ձեր հավաքներին։ Ում նորմալ ջան, նշեմ, որ մեր հավաքներին կարող են մասնակցել մեր Facebook-յան էջին գրելով կամ զանգահարելով նշված համարին, իսկ մարզումների հետ կապված ստեղծման օրվանից մինչ օրս արշակունի ռազմամարզական հասարակական կազմակերպությունը ամբողջությամբ անվճար է իրականացրել եւ իրականացնելու է։ Լավ, Արտավար ջան, շնորհակալություն։ Շնորհակալ եմ Արման ջան, շնորհակալ եմ այցի համար։ Ժողովուրդ ջան, ես ասեմ, որ Արտավազդը մի քիչ համեստ է իրեն պահում, այստեղ կա մարդկային օգնության կարիք, ինչպես մարդկային, այնպես էլ նյութային, որպիսի մենք լինենք միասին, համալրենք մեր ուժերը, այնպես որ համեցեք ժողովուրդ ջան, ինչ ձեր մարդկային օգնությունով, ինչ միգուցե նյութային, որպիսի տեսնենք ինչպես կարող ենք իրար համալրել եւ լինել միասնական։